Քաղաքացիական պայմանագիրը 2026-31 թվականների նախընտրական 100 կետանոց ծրագրում որևէ հիշատակում չի արել Հայոց ցեղասպանության ճանաչման պահանջատիրության մասին։ Սա ինչպե՞ս կբնութագրեք։ Դա ճիշտ է։ Ճիշտ է։ Իհարկե ճիշտ չի։ Եթե անցյալը չճանաչես, դու ո՞նց կգնաս առաջ։ Իմ պապս էլ է գաղթական։ Ոնց ես չհիշեմ իմ անցյալս, բա ինչի ենք այդքան կոտորվել։ Ինչի տարավ կոտորեց խեղճ երեխեքին։ Եթե Արցախը Ադրբեջան էր եւ վերջ, իրա տղեն, իրա կնիկը ինչի գնաց, ուրեմն տեռորիստ եք դուք, եթե տենց ենք գտնում։ Տղետ ընդ կռվել է, ճիշտ է։ Բա Ադրբեջանը խիտ արար, ուրեմն տեռորիստ է քու տղետ։ Խիտ արար։ Կնիկդ խեր գնացե իբր թե Հայրենիքն էր պաշտպանում։ Ումից։ Փաշինյանից։ Դրա ի՞նչն է ճիշտ, բայց։ Ես արդեն ագի երկրն է, ինչքան գիտեմ ճանաչել են հայոց ցեղասպանությունը։ Հիմա ինքը բերը սաղ զրոյի հավատացրեց, սաղ զրոյի։ Բայց ագի երկիրը չեմ կարող մեկ-մեկ ասիմ, բայց շատերը ճանաչել են հայոց ցեղասպանությունը։ Խոսում է այն մասին, որ պիտի մեր Ծիծեռնակաբերդը վերանա։ Երկրորդը, այդ ցեղասպանությունը вообще արանքից հանվի, Ղարաբաղի հարցը вообще արանքից հանվի։ Այդ դրա մասին է խոսքը։ Թե լա մի ժամ Ղարաբաղը տվող գնաց։ Գյոզալ Ղարաբաղը տվող գնաց Փաշինյանը։ Հիմա ասում է ռուսն է մեղավոր։ Ռուսը ինչու է մեղավոր։ Ես 6 ժամ ինդեղից եմ եկել, էլի։ Եթե ռուս չլիներ, մեր վիճակը вообще վատ կլիներ։ Մեզ կոտորեին։ Ռուսն է մեզ պահել։ Փաշինյանին ով կարա թելադրի։ Հա, հասկանալի չի։ Էրդողանն ու Ալիևը։ Չի կարելի մոռանալ։ Ցեղասպանությունը չի կարելի մոռանալ։ Ցեղասպանությունը պետք չի ուրանալ։ Ես էդ գիտեմ։ Պետք չի ուրանալ։ Իմ պապին, իմ էսին, մենք Պարսկաստանից ենք եկել, Բոլորան գյուղից ենք ելել մեր պապերը։ Ցեղասպանության զոհեր ենք բոլորս։ Այսօր էլ ենք ցեղասպանության զոհ։ Այսօր քիչ ա մնում։ Այտենց ես իմ պատմությունը պետք չի ուրանալ, պետք չի, քու հորը ուրանում ես, ուրեմն դու պիղծ մարդ ես։ Պետք չի ուրանալ։ Պատմությունը գրված է, հավերժ պետք է գնա։ Չի էլ ճանաչում հայոց ցեղասպանությունը։ Ինքը մի պահ հրաժարվում էլ էր, ուզում էր վերացներ էդի, առանց ամաչելու, բա էդի անելու բան ա, հենց որ ոչ մի բան, էդ հենց էդ ապրեք, որ դուք էդ հարց տվեցիք։ Բա ինքն ով ա, որ ցեղասպանություն չճանաչի։ Ով։ Չի էլ ընդունում, չի էլ ուզում լսի։ Էդի ասում ա չի եղել, էդի ձևական բան ա, էդի սենց ա, էդի նենց ա, վայ մամա ջան, սաղ աշխարհը գինի որ գիտի, որ ցեղասպանություն ա եղել, իսկ ինքը չգիտի, որովհետև ինքը թուրքի կողմնակից ա, ոչ թե հայի։ Ինքը հայի կողմնակից չի։ Ինքը Ադրբեջանին ա պաշտպանում, Բաքվին, ոչ թե Հայաստանին։ Դե որ հայը լինի, այդքան Բաքվին կպաշտպանի, իրան Հայաստանին կգցի։ Ես այդ մի բանը չեմ հասկանում։ Հա, ինչքան չես ուզում, դու վարչապետ ես, ինչքան էլ քո մտքում մի ուզի, քո սրտում մի ուզի, բայց անենց մի արա, որ ժողովուրդը հասկանան, որ դու սիրում ես թուրք ազգին, ոչ թե հայ ազգին։ Իրան արդեն այդ բռնած ճանապարհը տենց ա, որ իրանը մենակ բանն ա, թուրքն ա պետք։ Նրանք թուրք են ուրեմն, հայ չեն։ Ուրիշ ինչ ասեմ։ Մարդը ոնց կարա ուրանա իր ծնողին սպանողին։ Ոնց կարա ուրանա։ Հլա սա տենամ։